ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այսօր Արևմտյան Հայաստանի կողմէ Սևրի Թաշնաքիրի վավերացման 5-րդ ամյակն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի նոր գայքը։ Ռենե Լեոնյան, հայագիտական հետազոտություններու ամբիոնի նոր ղեկավար։ Նիդերլանդներու խորհրդարանը գոչ կուղե կառավարությանը ներկա չի գտնվել Բաքուի մեջ Եվրոպայի ֆուտբոլի առաջնությանը։ Ադրբեջանի բայրակտար ներդաղակայված է Նախիջևանի մեջ, ռազմինֆո։ Դիեզերական ճարակայթներու հետախույզը հայկական քիդության ճահագիր Արդեմ Ալիխանյան։ Այցելեք Արևմտյան Հայաստանի թրախտավայրերը, դերսի Միրաբադ հովիտը։ Հայաստանի Պետական Կամերային Երգչախումբը կմասնակցի Ռավենայի փարադոնին։ 2016 թվականի մայիսի 9-ին օրինակից ներկայացվեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահությանը, որը թույլ կտար Արևմտյան Հայաստանի Հանրապետության կողմէ վավերացնել Սևրի Թաշնաքիրը։ 2016 թվականի հունիսի 24-ին Սևրի Թաշնաքիրը վավերացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի կողմէ։ Օրինակիցը փակացած էր երկու հոդվածներ է։ Առաջինը՝ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ լիազորված է վավերացնել խաղաղության պայմանագիրը, որը ստորագրվել է 1920 թվականի օգոստոսի 10-ին Սևրի մեջ։ Նույն օրը ստորագրվել են նաև լրացուցիչ պայմանագիրներ ու հավելվածները։ Երկրորդ՝ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ լիազորված է հետևելու Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի պաշտոնավարման ժամանակ արձակված հրամանի՝ իրավարար վճիրի իրականացման գործընթացին, որը ստորագրվել է 1920 թվականի նոյեմբերի 22-ին։ Այն նշված է առանցին միջազգային համատեքստին մեջ, որը կնշանակե, որ Սևրի Թաշնաքիրը վավերացվել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության կողմէ։ Սույն Թաշնաքիրի վավերացման արարողությունը դեղի ունեցել է Փարիզի մեջ, այն գազմված է ֆրանսերեն, անգլերեն, իտալերեն և արևմտահայերեն լեզուներով։ Հիշեցնենք, որ այս նյութով հունիսի 26-ին ժամը 1-ին Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ տեղի ունենա քիդաժողով։ Հարկելի հայրենագիտներ, կցանկանանք տեղեկացնել ցեզի, որ արդեն գործե Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանի պաշտոնական գայքը։ Գայքը կներկայացնի առայժմ միայն ֆրանսերեն լեզվով, սակայն հետագային գավելնա այլ լեզուներ։ Գայքին մեջ կարող եք ծանոթանալ նախագահի աշխատանքային այցերու, հանդիպումներու և հրապարակումներու մասին։ Գայքը հասանելի է հետևյալ հղումով։ Ռենե Լեոնյանը նշանակվել է հայագիտական հետազոտություններու ամբիոնի վարիչ ու կլիրեկտորի հայավետարանական եկեղեցու ֆրանսիական եպարխիայի պրիմաս Վահան Օհանեսյանի կողմէ։ Ռենե Լեոնյանը ծնած է Մարսելի մեջ, Ֆրանսիայի հայավետարանական եկեղեցվո քահանան է։ Ամուսնացած է, ունի երկու երեխա և 6 թոր։ Ռենե Լեոնյանի բաբը և դադը վերապրած են 1915 թվականին հայերու թեմ իրականացված ցեղասպանությունը։ Ռենե Լեոնյանի հետ ամբողջական հարցազրույցը հասանելի է մեր գայքին։ Նիդերլանդներու խորհրդարանը ցայներու ջնշող մեծամասնությամբ ընդուներ է նոր փանացև, որտեղ խորհրդարանը գտի մեկ կառավարությանը ներկա չի գտնվել Բաքուի մեջ Եվրո 2020 մրցաշարերու 4-րդ եզրափակիչի փուլի ֆուտբոլի մրցույթի ժամանակ, եթե Նիդերլանդներու ասկային հավաքականը Բուդապեշտի մեջ հաղթե։ Արմեն Պրեսի հաղորդմամբ Հոլանդա հայ գազմագերբություններու ֆեդերացիան ակտիվ մասնակցություն ունեցած է փանացևի ընդունելու գործընթացին։ Հաշվի առնելով այն, որ Լեռնային Ղարաբաղի մեջ 2020-ի վերջին 40-օրյա պատերազմեն ետք խախտվել է հրաթաթարի պայմանագիրը և պատերազմի միջազգային օրենքը, ավելի քան 200 հայ ռազմակերիներ թերբահված են, այդ թիվին Բաքուի մեջ, և որ կա նաև ռազմականավարի բուրակ, որը գահավորված է զոհված հայերու սաղավարտներով։ Հաշվի առնելով քաղաքական ռազմական իրավիճակը Ադրբեջանի մեջ, կառավարությանը գոչ կուղվի կառավարական պատվիրակություն չուղարկել Բաքու, եթե Հոլանդիայի ասկային հավաքականը մասնակցի ֆուտբոլի մրցույթին Բաքուի մեջ կսվի փանացևին մեջ։ Հունիսի 23-ին Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը լուսանգարներ հրապարակած է Նախիջևանի առանցին համազորային բանակի և Թուրքիայի զինված ուժերու միջև հունիսի 21-23-ը անցկացվող մարտավարական վարժանքներեն։ Կադրերուն մեջ հայտնի է, որ Ադրբեջանը Բայրակտար TB երկու տեսակի անոթացուներ դեղակայել է Նախիջևանի վերջերս պաշտոնապես բացված աերոդրոմի մեջ։ Այս մասին հաղորդել է ռազմինֆոն։ Ռազմինֆոն արդեն քրած էր, որ թադելով փածաղբյուրներու և արփանյագային լուսանգարներու վերլուծություններեն Նախիջևանի միջազգային օդանավակայանի հարևանությամբ դեղակայված աերոդրոմը արդեն իսկ շահագործվեր ու ավարտուն վիճակի մեջ էր նախքան 2020 թվականի պատերազմը։ 1908 թվականի հունիսի 24-ին վրաց մայրաքաղաքի մեջ ծնած է Արդեմ Ալիխանյանը։ Դպրոցը ավարտել է ետք եղբոր Աբրահամի հետ մեկնած են Սանկտ Պետերբուրգ, ուսումը շարունակելու։
Ավակը կընդունվի Պոլիտեխնիկական ինստիտուտ կրտսերը համալսարան։ Փուհերն ավարտել է յետքիդությամբ տարված եղբայրները գսկսին սպաղվել փյուրեղներու ռենտգենակառուցվածքային ուսումնասիրությամբ, հետազոտել ատոմի միջուկն ու ջրակայթի ակտիվությունը։ Արդեմ Ալիխանյանի առաջին աշխատանքները կվերաբերվին փյուրեղներու ֆիզիկային, ռենտգենյան ջրակայթներու և էլեկտրոններու դիֆրակցիային։ 1931-ին կսպաղվի ռադիոակտիվության և ատոմի միջուկի հետազոտությամբ։ Արդեմ Ալիխանյանը հայտնաբերած է էլեկտրոններ արակող առաջին արհեստական ռադիոակտիվ դարը։ 1942-ին իր դաղանդավոր եղբոր հետ ստեղծել է արագածի դիեզերական ջրակայթներու հետազոտման գայանը։ Նույն համբողջությամբ կարող եք ընթերցել Արմենպրեսի այսօրվա համարով։ Արևմտյան Հայաստանի Թունչելի նահանգին մեջ կանաչ բնությունով առանձնացված և պետության կողմէ պահպանված ձրաբաց հովիտը պատմական կառույցներով, ջրվեժներով և հարուստ վայրի բնությամբ կսպասե իր այցելուներուն։ Ռաբատ հովիտը, որը 2013-ին գրանցվել է որպես առաջին աստիճանի հնագիտական վայր, մեծ նշանակություն ունի Դերսիմի զբոսաշրջության համար։ Դեղի բնակիչներն ու իրենց փոխադրամիջոցներով դարբեր վայրերը շրջակայության համար ժամանող այցելուները, հասնելով հովիտի հարագից քյուղը, որպես քայլարշավ առաջին հերթին գայցել են Ռաբատ կամուրջը։ Պատմական ավերակների և ծորի դեսարանը դիտելու եկած այցելուները բնական միջավայրին մեջ հնարավորություն ունին տեսնելու նաև այնպիսի կենդանիներ, ինչպիսին են վայրի այծը, լուսանը, թիթեռները և գորշարչերը իրենց։ Հովիտի մեջ կա ժայռափորդ ունել, որի ենթատրապար կառուցված է Արարատյան թագավորության ժամանակաշրջանին։ Հարկելի հայրենագիտներ խորհուրդ կտանք հնարավորության բարակային անպայման այցելել այս վայրը։ Հայաստանի Պետական Կամերային Երգչախումբը վերաձեռնեցի իդալացի մեծ փանաստեղծ և մտածող Ալիքիերի Դանթեի մահվան 700-ամյակի կապակցությամբ հրավիրված է մասնակցելու Ռավենայի փառատոնին Կերուբունի նվագախումբի հետ։ Արմենպրեսի հաղորդմամբ համերգը Ռավենայի մեջ կգայանա հուլիսի 1-ին աշխարհահռչակ դիրիժոր Ռիկարդո Մուդի ղեկավարությամբ։ Նույն համերգը վերոնշյալ գազմով կգայանա հուլիսի 4-ին Երևանի օպերային թատրոնին մեջ։ Գհնչեն հայտնի Մոցարտի, Շուպերտի, Մանսուրյանի ստեղծագործությունները։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Կանցասար համույթի Ջեյրանի ստեղծագործությունը։ Սարվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։